Շնորհակալություն, Արման Ղուկասյան, համսոցիալական արտադրության հուսակության նախագահ, իհարկե փորձառու և ամառապատասխանի ներկայացուցիչների խոսքից հետո դարձ ինչ-որ բան ասել, բայց թույլ տվեք իմ համեստ կարծիքը նույնպես արտահայտեմ։ Նախևառաջ, եթե մենք այստեղ ենք գտնվում, այստեղ գտնում են մարդիկ, ովքեր տասնյակ տարիներով զբաղվել են հայ-ռուսական հարաբերություններով, ելնելով Հայաստանի պետական շահից, պարզ է, որ արդեն այստեղ չկա մարդ, որը կարող է ասել, որ հայ-ռուսական հարաբերությունները պետք չեն կամ հայ-ռուսական հարաբերությունների, ասենք հայ-ռուսական հարաբերություն ունեն այլ ընտրանք, ելնելով հենց Հայաստանի պետական շահից, ամենակարևոր այն է, որ հասարակությունը պետք է հասկանա, որ եթե մարդ այսօր հայ-ռուսական հարաբերությունների կողմնակից է, դա նշանակում է, որ ինքը Հայաստանի պետական շահի կողմնակից է։ Ուղղակի մարդկանց մոտ իհարկե կան հարցեր, ու այդ հարցերը շատ են, բազմաթիվ են, և մարդկանց չի կարելի մեղադրել, որ մարդկանց մոտ առաջանում են ընթացքում հարցեր, որտեղ սրանք աշխարհակահաղաղական բարդ գործընթացներ են, որոնք որ ձեր ասած լայն զանգվածների համար այդքան էլ մակերեսային առումով պարզ չէ։ Ինձ թվում է հենց նպատակը նման հանդիպումների կամ յուրաքանչյուր գործողությունների պետք է լինի ամենակարևոր այն, որ դրա մեջ ներառված լինեն լայն զանգվածները։ Այն, որ այս իշխանությունները 2018 թվականին եկել են իշխանության, որպեսզի վարեն այն քաղաքականությունը, որը որ 4 տարի իրանք վարում են, դա ակնհայտ է։ Այն, որ այսօր կուլմինացիոն պահ է և հասել են կուլմինացիայի ավարտական փուլի, դա էլ է ակնհայտ։ Որևէ բան չկա զարմանալու, խնդիրը դրված է եղել ի սկզբանե այս իշխանությունների վրա գալ, չասնել հայ-ռուսական հարաբերությունները, ներքաղաքական պարակտումներ մտցնել և տանել երկիրը այնտեղ, որտեղ որ հիմա մեր երկիրը հասել է, և իրենք դա փայլուն կերպով կատարել են։ Հիմա այսօր խնդիրը այն է, որ մենք հասել ենք կուլմինացիայի, կամ մեր երկիրը գնում է դեպի անդունդ, եկեք իրերը կոչենք իրենց անունով, կամ դա կանխվում է։ Հիմա եթե լայն զանգվածները կներառվեն այս գործընթացի մեջ, եթե այս ուժերին կամ ներկայացուցիչներին մեզ կհաջողվի դանել և մեր այլ գործընկերներին, ուրեմն այս խնդիրը համարենք այն, որ Հայաստանը փրկվեց հերթական անգամ։ Եթե դա չհաջողվի, եթե լայն զանգվածները ներառված չլինեն, ես ցավում եմ, բայց փաստորեն մեր հասարակությունը ինքը իր ձեռով կտանի մեր երկիրը այնտեղ, որտեղ որ ես ասացի։ Ինձ համար ամենակարևորը, այսինքն բոլոր գնահատականները տրված են, մենք կարող ենք ժամերով նստել խոսել 4 տարի, մենք խոսում ենք, մենք նկատեցնում ենք հենց մենք, հա, նկատում եմ բոլոր նրանք, ովքեր հասկանում են պահի լրջությունը և բոլոր հետևանքները շատ լավ ընկալում և հասկանում են, բայց հիմա այն փուլն է, ոնց որ ասացինք, ժամանակ չկա, որպեսզի լուծումներ առաջարկվեն։ Իմ կարծիքով լուծումը մեկն է, բազմիցս դրա մասին ասվել է, առանց իշխանափոխության չկա լուծում։ Այսինքն մենք կարող ենք շատ լավ առաջարկներ անել, մենք կարող ենք շատ լավ բաներ ասենք, մենք կարող ենք կոչեր անել, խորհուրդներ տալ եւ այլն, այս իշխանությունները ոչ թե չեն հասկանում, այս իշխանությունը շատ լավ հասկանում են, Զատուլինին են սինխրոն Բաքվի հետ որոշված որոշումը, որ Զատուլինի մուտքը արգել են, որտեղ այլապես մի մարդու մուտքը, որը որ Բաքվում արգելված է իր հակա ադրբեջանական դիրքորոշման համար, չի կարող Հայաստանում նույնպես այդ մարդու մուտքը արգելվել, որ այդ մարդը 1995 թվականից, ասենք, նախաձեռնել է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը, այդ մարդը միշտ հայտնի ա եղել իր պրո-հայկական դիրքերով, և այսօր ինքը նույնպես Բաքվում և Հայաստանում պերսոնա նոն գրատա է մեծ հաշվով, հա։ Այսինքն հիմա պետք են լուծումներ, պետք է լինի իշխանափոխություն, բայց իշխանափոխությունը կարող է լինել այն ժամանակ, երբ ի վերջո լայն զանգվածները կներգրավեն այս պրոցեսին, և ամենակարևորը իմ կողմից որպես երևույթ առաջարկ այն է, որ այդ պրոցեսը իշխանափոխության տանեն մարդիկ, ովքեր որ իսկապես ունեն այն հանրային վստահությունը, առնված են հանրային վստահությունը, որտեղ այլապես բոլոր պրոցեսները կապալվելու են։ Սա է շատ կարևոր։ Այս քննարկումը